Հա, մեկ ես իր ամոթ անձամբ մտել եմ, ասում եմ փող չկա, երբ կլինի կտամ։ Բյուրեղավանում աշխատող միակ գործարանը շշերի եւ ապակետարաների արտադրությամբ զբաղվող Glass World Company ընկերությունը 4 ամիս է աշխատավարձ չի վճարում։ 300-ից ավելի աշխատակիցները հոգնել են այսօր վաղը խոստումներից եւ այսօր գործարանի դռների մոտ բողոքի ցույց էին կազմակերպել։ Ես իմ քրտինքն եմ ուզում, իմ աշխատանքը, իմ փողը։ Ձեր փողը չեմ ուզում ես։ Չգիտեմ որտեղից պարտքենք անում, որ լույսի վարձ, գազի վարձ մուծենք։ Այս դրա համար ոչ մեկ չի հասկանում, ոչ մեկ չի ուզում հասկանալ բանվորի ապրելակերպը։ Ընկերությունը չի մանրամասնում, որն է աշխատավարձը ուշացնելու պատճառը։ Կոմերցիոն տնօրեն Հակոբ Ազատյանը միայն նշում է, թե ավելի քան 10 տարի աշխատող գործարանը հիմա ֆինանսական դժվարություններ ունի։ Աշխատակիցների պահանջներին ի պատասխան տնօրենն ընդամենը խոստացավ, առաջիկա ժամերին կվճարեն աշխատավարձի մի մասը, ընդ որում առաջին հերթին կանանց։ Որքանի մաս ենք խոսենք, արդեն այսօրվանից մենք սկսում ենք վճարումներ։ Աղջիկ ջան, դու իրան խոսքից համոզվեցիր։ Մենք նայրիտի օրն եկնելու, արդեն գնա գալիս են։ Բորբոքված կրքերը հանդարտեցնելու եկավ քաղաքապետ Հակոբ Բալասյանը։ Տնօրենության հետ բանակցություններից հետո խոստացավ, գործարանը աշխատավարձի պարտքը կփակի մինչև այս ամսվա վերջ։ Բյուրեղավանցիները սակայն պնդում էին, սպասել չեն կարող, խանութներին հսկայական պարտքեր են կուտակել։ Հիմա ես մենակ միախանութի 120,000 պարտք եմ, որ պետք է երևի ընդհանրապես ստանամ 250,000, 3 ամսվա ընթացքում 120,000 դրամ։ Դե մարդ ենք, կերել ենք։ Գոնե աշխատում ենք 2 կոպեկ, ասենք հաց ես ուտում։ Մի բան պետք է առնես երեխայա, թոռա, տունա։ Այդ մարդիկ չեն մտածում, որ մենք էլ ենք հաց ուտում։ Մարդու իրավունքների պաշտպանը փաստում է, Հայաստանում աշխատողները պաշտպանված չեն նման իրավիճակներից։ Չկա որևէ մարմին, որը վերահսկի գործատուներին աշխատավարձ չվճարելու համար պատասխանատվություն չի նախատեսում նաև աշխատանքային օրենսգիրքը։ Քաղաքացիները իրենց իրավունքները կարող են վերականգնել միայն դատարան դիմելով։ Այսինքն մեկնաբանությունը թողնենք մի կողմ, կենտրոնանանք նրա վրա, որ անհրաժեշտ է մեզ այսօրվա դրության պետական մարմին, որովհետև հաշվի առնելով աշխատաշուկայում պահանջարկի ու առաջարկի տարբերությունները, այդ հնարավորություն է տալիս կազմակերպություններին խախտումներ անել։ Այս ամեն ինչը հաշվի առնելով անհրաժեշտ է Հայաստանում նման մարմին ունենալ, որը հստակ վերահսկողություն կիրականացնի եւ կտուգանի են կազմակերպություններին, ովքեր որ օրինակ 4 ամիս չեն վճարում աշխատավարձ։ Գործատուների միության նախագահն իր հերթին չարթարացնելով հարյուրավոր մարդկանց առանց աշխատավարձի ամիսներ շարունակ աշխատեցնելը, նշում է, որ այսօր Հայաստանում ձեռնարկությունները լուրջ ֆինանսական խնդիրների առջև են կանգնած, քանի որ բազմաթիվ ընկերություններ արտադրանքը Ռուսաստան են արտահանում, սակայն հիմա ռուբլու արժեզրկման պատճառով մեծ վնասներ են կրում։ Իհարկե կրկնում եմ, սա օրենքի խախտում է, բայց ձեռնարկության վիճակի մեջ պետք է մտնենք։ Հիմա ինչ անի, որ խախտում է, ինքը պետք է երկու ճանապարհ ունի, կամ պիտի ժամանակավորապես տուն ուղարկի բոլորին, որ փորձի որոշակի մասը ռեզերվացնի գումարի, կամ պիտի կրճատում իրականացնի, կամ պիտի գնա թանկ տոկոսով վագ վերցնի, որը ռիսկային է իր համար։ Դրա համար ինքը ստիպված գնացել է այդ ճանապարհով։